Ողջույն, սիրելի աղջիկներ ջան, հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տալ, թե ինչպես պետք է ակտիվացնել կուպոնները։ Ես գտնվում եմ անձնական կաբինետում, սեղմում ենք մարդուկի գլխի վրա, իմ ամուսնու էջն է սար, աղջիկներ ջան, այստեղ ասում է կտրոններ և քարտեր, մտնում ենք այդ տողը, նայեք գրված է կտրոններ 50% զեղջ և բոնուս քարտեր 4 հատ։ Ես էլի եմ պատվեր անելու, դեռ լրիվ պատվերները չեմ ավարտել։ Ահա, մտնում ենք այս մեր քարտերը, նայեք սեղմեցի քարտերի վրա և ինքը ցույց տվեց, որ մենք ունենք մեգա ակցիայի ակտիվացման կուպոններ։ Ահա, այս առաջինը ասում է, «Поздравляем, вы выиграли любые средства для ухода за кожей из каталога Читернец, со скидкой 45%»։ Այստեղ գրված է քանակը, բան, հասանելի է 1 հատ, ակտիվացրած է 0 հատ, նվիրած է 0 հատ։ Հիմա ակտիվացնելու համար սեղմում ենք այս կարմիրի վրա և բերում է այդ, դուք կարող եք տարածել և բան, անհատական քանակով քարտեր։ Կարող եք ակտիվացնել միայն մեկ անգամ, ահա, այս քարտը միայն մեկ անգամ ակտիվացնում, սեղմում ենք ակտիվացիայի վրա և վերջ, մեր այստեղից խաչով փակում ենք, մեր քարտը ակտիվացված է, նայեք այստեղ գրվում է, հասանելի է 1 հատ, ակտիվացված է 1 հատ, աջ անկյունում է, պադարինը 0 հատ, այդ ինտերնետի միջոցով կարակ ձեր ծանոթներին նվիրեք, բայց քանի որ խաղարկությունը ինչու նվիրենք, նայեք հաջորդը, տեսեք հասանելի է 1 հատ, ակտիվացված է 0 հատ, «Поздравляем, вы выиграли любое средство декоративной косметики из каталога Читернец со скидкой 55%»։ Այսինքն 55% զեղ, չխնդրեմ, ահա, նորից ակտիվացնում ենք, այստեղ սեղմում ենք ակտիվացնել, այստեղ այս կլորիկները, որ կան, սա նշանակում է, որ ես այս քարտը կարող եմ ուղարկել, ահա, ուղարկեցի, սխալ բան արեցի, բայց ես չեմ ուզում ուղարկեմ ոչ մեկին, նվիրեմ, որ չեմ ուզում, տալիս ենք ակտիվացնել ու վերջ, այսպես հերթով ձեր փակում ենք խաչով, հերթով բոլոր կուպոնները, նայեք, հիմա այստեղ ինձ մոտ 4 հատ էր, բայց տողը հնարավորություն է տալի 3 հատի, «Поздравляем, вы выиграли любой аромат из каталога Читернец со скидкой 50%»։ Այս էլ օծանելիքների համար, հա, տալիս ենք ակտիվացնել, ակտիվացնել, խաչով փակում ենք, հիմա նայեք ինչպես ենք մնացած կուպոնները նայում, հա, այս ձախ անկյունում գրած է, բացվել է ակտիվացման, բացել ոչ ողջ ցուցակը, նայեք ավելացավ ինձ մոտ, այստեղ գրված է, հասանելի է 1 հատ, ակտիվացված է 0 հատ, սա էլ աղջիկներ ջան, «Поздравляем, вы выиграли любое средство для волос из каталога Читернец со скидкой 40%»։ Շատ հրաշալի է, իմ մազի ներքը շատ թանկ էր, ես անպայման սա մազի ներքի համար կօգտագործեմ, տալիս ենք ակտիվացնել և վերջ, այսքանը, շնորհակալություն։